Ունեմ տվյալներ, որ մինչև ամսի 15-ը կտրիճի էջը կփակվի ուխտերթը պատահական չէր։ Տեր Արմեն, այսօրվա իրադարձություններով կտրիչ Ներսիսյանը և նրա կողմնակիցները ձախողվեցին։ Այս մասին Վարնայից տեսակապի միջոցով Հայկական ժամանակի հետ հարցազրույցում ասում է Տեր Արմեն Քահանա Մելքոնյանը, անդրադառնալով վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ իրականացված ուխտերթին։ Պատահական չէր, որ վարչապետը Սուրբ Գրիգոր Լուսավորիչից եկավ Սուրբ Աննա։ Տեսանք, ինչ հսկայական բազմություն էր ուղեկցում վարչապետին։ Ամեն ինչ լավ ընթացքի մեջ է։ Մեր վարչապետը և եպիսկոպոսները վճռական են։ Մինչև ամսի 15-ը կտրիչ Ներսիսյանի էջը կփակվի։ Սա վերջնական փուլն է, նկատում են նա։ Ըստ քահանայի, քանի դեռ Գարեգին Բ-ը կտրիչ Ներսիսյան կաթողիկոսի աթոռին է, դրանով պղծում է այն եկեղեցին, օգտագործում է, որ հակապետական քարոզչություն անի։ Ինչ վերաբերում է Տեր Ասողիկի այն հայտարարությանը, որ կաթողիկոսը կարող է այլ քայլերի գնալ, Տեր Արմենն ասում է, Ասողիկը ընտանիքը թողած կուսակրոն է խաղում, թող դրա մասին մտածի։